Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ես բոլորիս հանդարտության, զգոնության և սթափության կոչ եմ անում։ Մեր բոլորի իշխանությունից մինչև ընդդիմություն, շարքային քաղաքացուց մինչև հանրային ծառայող և այսպես շարունակ, բոլորիս գերխնդիրը այսօր պետք է լինի կայունացումը։ Հաշվի առնելով առաջին հերթին այն հանգամանքը, որ այն հայտարարությունը, որը ստորագրվել է երեք պետությունների ղեկավարների կողմից, հայտարարություն է պատերազմի դադարի մասին։ Սա շատ կարևոր է արձանագրել, հասկանալու, ընկալելու, ըմբռնելու, որ ցանկացած պահի մենք այս պահին շատ փխրուն վիճակում ենք։ Եվ հետևաբար համատեղ ուժերով պիտի փորձենք ճիշտ լուծումներ փնտրել։ Ոչ իշխանություն ստանձնելը, ոչ իշխանության մնալը նպատակ չեն և չպետք է լինեն։ Եվ իմ գործընկեր Համազած Դանիելյանը շատ ճիշտ բան ասաց, որը թերևս շատերս ենք զգում այսօր։ Մանդատ ունենալը, մանդատ պահելը, այսօր այս շատ բարդ է, շատ ծանր է, որովհետև մենք հասարակության մեր ժողովրդի մի մասնիկն ենք և մեկ ինքները շատ դժվար ապրումներ ունենք, ծանր ապրումներ ունենք մեր գրանցած անհաջողությունից։ Մենք պետք է ձևակերպենք և մատնանշենք նպատակները և ուղիները, որոնք են մեր նպատակները, ինչ խնդիր ենք դնում մեր առջև, իհարկե չբացառելով նաև քաղաքական փոփոխություններ։ Եվ ինչպիսի քաղաքական փոփոխություններ, որոնք են դրանք, ինչն ենք ուզում փոխել։ Մենք որպես իշխանություն ունենք մեր մեղքը և պատասխանատվության բաժինը 2-2.5 տարվա համար։ Եվ թերևս որպես ազգ, պետություն, ժողովուրդ ունենք նաև տասնյակ տարիների թերացումների և ձախողումների պատասխանատվությունը։ Նման կրքեր բորբոքելով այս փուլում, երբ մեր պաշտոնյաները այս պահին վարում են շատ կարևոր բանակցություններ, շատ կարևոր պրոցեսներ են տեղի ունենում Արցախի հետ կապված, նման կրքեր բորբոքելով որևէ կերպ չենք դրսևորում մեր հայրենասիրությունը և պետականամետության դիրքորոշումը։ Եվ այն փոփոխությունները կամ այն ուղիները, որոնք մենք համատեղ կգտնենք, պետք է լինեն առաջին հերթին, երկիրը ցնցումների ձեռք պահելու համար և երկրում նոր զարգացման հեռանկարն ապահովելու համար։ Իսկ դրա համար անհրաժեշտ է կառուցողական մթնոլորտ, որը չի կարող լինել նման հռետորաբանության և նման բառամթերքի օգտագործման պարագայում։ Սա չի նպաստում կրքերի հանդարտեցմանը և երկխոսության դաշտի բերելուն։ Ես հիմա առաջարկում եմ, որ մենք վերադառնանք օրակարգի հաստատմանը և անցնենք մեր աշխատանքին։